Սիրում եմ քեզ Տեր, զորություն իմ, ով Տեր, պահպանիչ իմ, ապավեն իմ և փրկիչ, Աստված օգնականս է, ես հույսս դրել եմ նրա վրա, իմ ապավենն է, փրկությանս եղջյուրը, ինձ ընդունողը, օրհնելով կկանչեմ տիրոջը, և իմ թշնամիներից կազատվեմ, Մահվան տառապանքը շրջապատեց ինձ, և անօրենության հեղեղն ինձ վրդովեց, դժողքի ցավերը պաշարեցին ինձ, և մահացու վտանգներն ինձ հասան։ Նեղությանս մեջ ես տիրոջը դիմեցի, և իմ Աստծուն աղաղակեցի, նա լսեց ինձ, և իմ աղոթքի ձայնն իր սուրբ տաճարից, նրան ուղված աղաղակս նրա ականջին է հասնելու։ Ցնցվեց ու դողաց երկիրը, և լեռների հիմքերը սասանվեցին ու խախտվեցին, քանզի բարկացավ նրանց վրա Աստված։ Նրա բարկությունից ծուխ բարձրացավ, երեսից հուր բորբոքվեց, և կայծակներ ճարճատեցին նրանից։ Ցածրացրեց նա երկինքն ու իջավ, և նրա ոտքերի տակ մառախուղ էր։ Ելավ նա քերով բեների վրա ու թռավ, սլացավ հողմի թևերով։ Խավարն իր համար ծածկույթ դարձրեց, և շուրջ բոլորն իր տունը եղավ օդի ամպերի թանձր ջրերով։ Նա փայլատակեց նրանց առջև, ամպերը կարկուտ և հրեղեն կայծակներ արձակեցին, Որոտաց Տերն երկնքից, և բարձրյալն իր ձայնը լսել տվեց կարկտով ու հուր կայծակներով։ Ուղարկեց իր նետերն ու ցրեց դրանք, շատացրեց իր կայծակները և սփռեց դրանք։ Քո զայրույթից Տեր, և քո բարկության հողմի շարաչից, երևացին ջրերի ակունքները և հայտնվեցին հիմքերն աշխարհի։ Վերից փութալով Տերը վերցրեց ինձ, վերցրեց ինձ ջրերի հեղեղից, Տերը կփրկի ինձ իմ զորեղ թշնամիներից ու ինձ ատողներից, որոնք ավելի հզոր են, քան ես։ Նրանք ինձ վրա հասան չարչարանքների զորերին, բայց Տերն ինձ զորություն տվեց ու անդորություն պարգևեց, և Տերը կփրկի ինձ, քանզի նա ինձ հավանեց։ Տերն ինձ կհատուցի ըստ իմ արդարության, ըստ իմ անբծության կհատուցի ինձ։ Ես կպահեմ տիրոջ ճանապարհը, և իմ Աստծու դեմ անբարշտություն չեմ անի։ Նրա բոլոր օրենքներն իմ առջև են, նա արդարությունն իր չհեռացրեց ինձնից, և ես անբասիր կլինեմ նրա հանդեպ, կզգուշանամ իմ անօրենությունից։ Տերն ինձ կհատուցի ըստ իմ արդարության, ըստ իմ ձեռքերի մաքրության, որ նրա աչքի առջև է։ Սրբի հետ սուրբ կլինես Տեր, անարատ մարդու հետ անարատ, ընտրյալների հետ ընտրյալ կլինես, և խոտորվածներին կկործանես։ Դու փրկում ես հեզ ժողովուրդներին, իսկ ամբարտավանների աչքերը խոնարեցնում։ Դու լույս ես տալիս իմ ճրագին Տեր, Աստված իմ, լուսավորիր ինձ խավարում։ Քեզնով կփրկվեմ ես փորձությունից, Աստծու շնորհիվ պարիսպները կհաղթահարեմ։ Աստված իմ, անթերի են քո ճանապարհները, ընտիր են խոսքերը տիրոջ, նա ապավենն է բոլոր նրանց, ովքեր հույսը դրել են նրա վրա, քանզի տիրոջից բացի ով է Աստված կամ ով է Աստված մեր Աստծուց բացի։ Աստված, դու ինձ ուշ պարգևեցիր, և իմ ճանապարհն ամբից դարձրիր, ինձ ոտքեր տվիր եղջերուի ոտքերի նման, և բարձր տեղերի վրա կանգնեցրիր ինձ, ձեռքերս վարժեցրիր պատերազմի, իսկ բազուկն իմ դարձրիր ինչպես հաստ աղեղ։ Տվիր ինձ նաև քո փրկարար պաշտպանությունը, աչդ զորավիկ եղավ ինձ, իսկ խրատդ միշտ կանգում պահեց, քո խրատն իմ Աստուն կդարձնի ինձ։ Ընդարձակեցիր ուղիս իմ ոտքերի տակ, և ընթացքն իմ չտկարացավ, հալածելով թշնամիներիս ես կհասնեմ նրանց։
Եվ ետ չեմ դառնա մինչև չոչնչացնեմ նրանց։ Ես կընկճեմ նրանց, որ այլևս չկարողանան կանգնել, և նրանք կընկնեն իմ ոտքերի տակ։ Դու ինձ պատերազմելու զորություն տվիր, դեմս ելնողներին ոտքերիս տակ գցեցիր, թշնամիներիս դու հալածեցիր, իսկ ինձ ատողներին ոչնչացրիր։ Աղաղակեցին նրանք, բայց չկար մեկը, որ փրկեր նրանց։ Կանչեցին տիրոջը, բայց նա չլսեց նրանց։ Ես կփշրեմ, հողմափոշի կդարձնեմ նրանց, փողոցների ցեղի պես կտրորեմ նրանց։ Տերն ինձ կփրկի ժողովրդի իմբոստությունից, և ինձ հեթանոսների գլուխ կկարքի։ Իմ չճանաչած ժողովուրդն ինձ ծառայեց, և համակ ականջ դարձած լսեց ինձ։ Օտարների որդիներն ինձ ստեցին, օտարների որդիները մաշվեցին, խոտորվելով իրենց շավղից։ Կենդանի է Տերն, օրհնյալ է Աստված, և թող բարձր լինի Աստվածն իմ փրկության, Աստվածն իմ, որ լուծում է վրեժն իմ, և ժողովուրդներին ինձ է հնազանդեցնում, որ փրկում է ինձ իմ գազազած թշնամիներից։ Դու բարձր դասեցիր ինձ իմ հակառակորդներից, անիրավ մարդուց ազատեցիր ինձ։ Դրա համար գոհություն պիտի մատուցեմ քեզ հեթանոսների մեջ, և քո անվանը Սաղմոս պիտի երգեմ։ Դու փրկությամբ մեծարեցիր թագավորիդ, ողորմելով քո օծյալ դավթին ու նրա սերնդին հավիտյանս հավիտենից։